Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Դա չեմ կարող ասել, չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում ինձ թվում է, որ այդ պատճառով է եղել, հետագան տեսնենք, որ ինչ առաջիկա օրերին կամ ամսվա ընթացքում դե նման հարցերը օրերի կտրվածքով չեն լուծվում, շաբաթների կտրվածքով։ Բայց պարոն նոյեմբերի 9-ի հայտարարությունը, դուք ինձ մի քիչ տարածք կտաք, որ խնդրեմ, ու համել ես դեպի պատն եմ անընդհատ, դե որ առաջ գամ, հա, նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը Հայաստանի իշխանությունը հայտարարեց, որ չի պատրաստում իրագործել միջահարցեր Հայաստանի իշխանությունը։ Դուք ինչպես միշտ, ես հաճախ եմ չէ ասում, որ օրինակ եթե դուք անհատապես մոտենում եք, անհատապես չէ, դուք հարցը մի ավարտեք, որովհետև ձեր հարցի մեջ աղեցիկ պնդում, որը կեղծ է, եւ ես երբ ես հաճախ չեմ ավարտել, դուք ինչ գիտեք, ես ինչ եմ ասում, ասացիք, որ Հայաստանի իշխանությունը հայտարարել է, որ չի իրականացնելու նոյեմբերի 9-ի 9-րդ կետը, նման բան է հայտարարել, ոչ մի շարունակեք, որտեղ դա սուտ է։ Պայգոյան, կոմունիկացիաների մասին է խոսքը, որ Հայաստանի իշխանությունն է վերահսկելու այդ Հայտարարել է, որ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը չի իրականացվել, ու նման բան հայտարարել է Արմեն Գրիգորյանը։ Այս հարցը այն է, որ վերահսկողությունը չի իրականացնելու հուսադրության սահմանապահը, որը ինքը դա ենթադրում է, եւ դա ձեզ իրավունք է տալիս ասելու, որ Արմեն Գրիգորյանը հայտարարել է, դա միգուցե արդեն որպես հարց ձևակերպեիք, արդյոք ինչ են արդեն դա միգուցե դուք որպես հարց ձևակերպեք, եթե դուք որպես, եթե դուք լինեիք այնքան, բայց ձեր հարցին, դա ձեր հարցի մեջ կա պնդում, որը արդեն իսկ կեղծ է, սուտ է, ավելի ճիշտ, քանի որ դուք դա որ, այսինքն դուք սուտ ասեք, ես ճշմարտություն ասեմ, այլ հարց, պարոն Եվան, այդ հայտարարության 9-րդ կետում նշված է, որ ճանապարհների ապաշրջափակումից հետո այդ հատվածում վերահսկողությունը իրականացնելու են ռուս սահմանապահները, այդպես է թե ոչ։ Դուք գիտեք, որ մեր հայ-իրանական սահմանի երկայնքով կան ռուսական, ռուս սահմանապահ ուժերի ուղեկալներ, եւ նաեւ հայ-իրանական սահմանի, նաեւ Մաքսակետում էլ, մի քանի այլ կետերում էլ, եւ այստեղ երկու հարց մենք պետք է իրարից տարանջատենք. Հայաստանի Հանրապետության իրավազորության տակ գործող ճանապարհ, թե Հայաստանի Հանրապետության իրավազորությունից դուրս գործող ճանապարհ։ Հայաստանի Հանրապետությունը ասել է, որ Հայաստանի Հանրապետության իրավազորությունից, այսինքն յուրիսդիկցիա, այսպես ասած, հա, ավելի պարզ ընկալի տերմինով, Հայաստանի Հանրապետության իրավազորությունից դուրս գործող ճանապարհներ Հայաստանի Հանրապետությունում չեն լինելու։ Ասել է, բայց այդ հայտարարության մեջ նման հստակեցում չկա, այնտեղ նշված է, որ այդ հսկողությունը իրականացնելու են ռուս սահմանապահները։ Հսկողություն իրականացնելը այլ հասկացություն է, հիմա օրինակ ես նույնց եմ ասում, հենց Մեղրիի Մաքսակետում, նույն եթե դուք ցանկանաք գնալ Զվարթնոց օդակայանում, օրինակ, դուք իջնում եք Հայաստանի Հանրապետություն, այնտեղ դուք կարող եք և հանդիպեք ռուս, ոնց է կոչվում, իրենց համապատասխան ծառայությանը, բայց իրենք գործում են Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո, կարող է լինել հայ սահմանապահ, այսինքն դուք նույնց եմ կրկնում, այստեղ մեխը այն է, որը ճանապարհը պիտի լինի Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո, ինչ ով է հսկելու, հսկողության, հսկողության, ճանապարհը բանդ չի, ես չի ասացի բանդ, ես ասում եմ ով է վերահսկելու, Հայաստանի Հանրապետության սահմանը հատելուց ցանկացած օտարերկրյա ավտոմեքենա պիտի հանդիպի Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող սահմանապահի։ Բայց երբ որ մենք ստորագրում ենք հայտարարություն, որտեղ նշվում է, որ ռուս սահմանապահն է հսկելու ապաշրջապատված ճանապարհի հատվածը, դա ի՞նչ նկատի ունենք, այդտեղ ի՞նչ ընթացակարգ է գործելու, ի՞նչ է անելու կոնկրետ։ Դա կարող է վերաբերել ճանապարհի անվտանգությանը, բեռների անվտանգությանը, ամեն դեպքում հասկանում եք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեռ որոշակի այսպես չկա էլի այդ փոխվստահության այն մակարդակը, որ կա ենթադրենք այլ պետությունների հետ, ամեն դեպքում որոշակի
Noiembrie 9-ին 20 թվականի բնական է որ կային որոշակի անվտանգային հարցեր ու հիմա էլ շատ դեպքերում կան եւ ճանապարհի այսինքն ուղևորը բեռնա փոխադրումների նկատմամբ վերահսկողությունը պետք չի այսինքն անվտանգության միջոցառումների նկատմամբ վերահսկողությունը պետք չի անպայմանորեն բերել միացնել այն հարցի հետ թե սահմանին ինչ որ պետությունը ներկայացնող կամ որ ազգության սահմանապահ է նստացնում։ Դրանք երկու առանձին հարցեր են։ Այսինքն բեռնա մի ռոպե, այսինքն բեռնատարները հսկելու են իր ուժերով ապահովելու տան։ Դրանք աշխատանքային քննարկման հարցեր են, բայց կարևոր հարցը այստեղ ոչ թե ձեր ասած հարցն է։ Դուք նկատեք ադրբեջանական ավտոմեքենաների անվտանգ։ Մեր տարածքի անվտանգությունը Ձեր հարցի մեջ ես իրելևանտություն չզգացի։ Ինչ թվաց դուք հարցնում եք, այսինքն մենք ինչ պետք է մտածենք։ Մեր տարածքում մենք ահա ում անվտանգության առումով, իրենց թե մեր։ Մեր տարածքում մենք անվտանգ ենք։ Մեր տարածքում թող արդեն ուրիշները պիտի ոնց ասեմ, ոնց ձևակերպեմ, դուք ինձանից ուզում եք անպայման կնայեք ձեր հարցը չի ձևակերպված, էլի ձեր հարցից ենթադրվում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում մենք պիտի անհանգստանանք, մեր իսկ տարածքում, մեր տարածքում ենք, մենք ինչ ունենք անհանգստանալու։ Դուք էլ շարգումը պիտի բերեք ազգային ժողով։ Եղոյան, ձեր խոսքից մի հարց էլ էլի, այսինքն ստացվում է ռուս եւ հայ սահմանապահները միացին են լինելու։ Ես նման բան չեմ ասում։ Երբ որ ասում եք բեռնատարների 9-րդ կետի այդ դրույթը, երբ որ 9-րդ կետի դրույթը, 9-րդ կետի դրույթը, ասացի որ խոսքը վերաբերում է բեռների անվտանգությանը։ Այնտեղ բառարբար ես այնտեղ կոմունիկացիաների մասին եմ, քանի որ այս պահին, քանի որ այս ճանապարհին իրենց գործառույթը որ է լինելու։ Դուք գիտեք խնդիրը ո՞րն է ընդհանրապես իմ քաղաքական գործիչների եւ լրագրողների հետ շփման, որ դուք հաճախ տալիս եք հարցեր, որոնք դեռ լուծման ընթացքում են։ Բայց գրված է, այսինքն դուք հայտարարությունում գրված է դա, պարոն Եղոյան, այո, հայտարարության մեջ գրված, ընդհանրապես պայմանագրերում հայտարարությունը գրված տեքստերը իրագործվում են որոշակի մեխանիզմներով, այդ մեխանիզմները լուծվում են բանակցությունների ընթացքում, պայմանագրերում, հայտարարություններում գրվում են ռազմավարական, ընդհանուր գծերով, սահմանումներն են տրվում, թե դրանք գետնի վրա, դուք հիմա ինձ հարցնում եք, այ կոնկրետ որ հասնենք սահմանին, այնտեղ լինելու է այսինչ պետությունը ներկայացնող սահմանապահ, թե չի լինելու։ Լինելու մասին գրված է արդեն, ես հարցնում եմ, թույլ կտաք, ես 9-րդ կետը կարդամ, դուք բացատրեք, ինչ է դա նշանակում, եռակու։ Ապա շրջափակում են տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հարթակցության անվտանգությունը քաղաքացիների, տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Տրանսպորտային հարթակցության նկատմամբ վերահսկողություն իրականացնում են Ռուսաստանի սահմանապահ ծառայության մարմինները։ Տրանսպորտային միջոց մեթոդից կկարդակ տրանսպորտային միջոցների այդ հատվածը, տրանսպորտային բեռների, բայց դրական Չէ, հասկացա, ես Վերջի երեք բառը դիտեմ։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն իրականացնում է Ռուսաստանի հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն։ Այսինքն ստացվում է տրանսպորտային հաղորդակցության սահմանապահները միացին են արշավել։ Ըստ իս ես դա չտեսա։ Չէ, ռուսների լինելն ամեն դեպքում տրանսպորտային ամեն դեպքում, այո, բայց որտեղ, ո՞նց, ի՞նչ ձևաչափով դա կլինի ուղեկցում, դա կլինի դիտարկում, վերահսկողությունը շատ լայն հասկացություն է, 21-րդ դարում, այսինքն հազարը մի տեխնիկական միջոցներ կան վերահսկելու, վերահսկողություն նշանակում է, ինչա, էլ ոնց ասեմ, վերահսկել բառը, չգիտեմ, ոնց, դուք ինձ խնդրում եք, որ ես բացատրեմ, թե ինչ է նշանակում վերահսկել։ Հասկացանք, պաստորեն հիմա ռուս գործընկերների հետ քննարկում են, թե ինչ մեխանիզմներով այդ ամեն ինչը կատարվել է, հենց հիմա քննարկումներ են գնում 9-րդ հարցի շուրջ։ Հենց հիմա քննարկումները գնում են այն հարցի շուրջ, թե ինչպես են ճանապարհները ապա շրջապակվելու։
տեխնիկական մանրամասները, թե որ շենքում ով են նստելու, որ տեսախցիկով ով է դիտարկելու ճանապարհի որ մետրը, դրանք արդեն տեխնիկական հարցեր է, լինելու է ուղեկցում, թե չի լինելու, լինելու է ուղեկցում Շարասյան, որևէ Շարասյան արջևից եւ հետեւից, թե քանի ավտոմեքենա, դրանք տեխնիկական հարցեր են, բայց կարևոր հարցը, նորից եմ ասում, այստեղ կա շատ կարևոր հարց, հիմա օրինակ, ես նորից եմ ձեզ հարցը տալիս, օրինակ, հայրենական սահմանը հատելուց, վերահսկողությունը իրականացնում են ռուսները, թե չէ։ Մենք ձեր այն նույն ձեր հարցին, օրինակ ես հիմա իրականացնում են, թե չեն իրականացնում։ Հայաստանը եւ Ռուսաստանը համատեղ են իրականացնում։ Այդպես, այսինքն եթե ձեր կարդացածով ես փորձեմ հարցը վերադարձնել ձեզ։ Հայրենական երակոմ հայտարարություն չէ։ Չէ, հասկացա, չէ, ուրիշ բան եմ հարցնում։ Մենք այլ համաձայնագրով է դա կարգավորվում, բայց հիմա եթե վերահսկել բառը մենք փորձենք բացատրել, վերահսկում են, թե չեն վերահսկում հայրենական սահմանը ռուսները։ Ես ձեզ եմ հարցնում, այնիշ տեղի ունենում հայրենական սահմանին, դուք դա կոչում եք վերահսկել, կարող ենք այդ բառը կիրարկել այնտեղ։ Կարող եք արձանագրել, որ հանուր մոտեցում կա, սակայն ձեր ասած այդ տեխնիկական հարցերի մասին այս պահին Իհարկե հերքեց, որովհետև ադրբեջանցիները ասում են, այն ինչ իրանց է ձեռնտու։ Ադրբեջանցիներին բնականաբար ձեռնտու այնքան քիչ հայկական վերահսկողություն, այնքան ադրբեջանցիների համար լավ։ Իսկ մեզ ինչն է ձեռնտու։ Մեզ ձեռնտու է ինչքան շատ հայկական վերահսկողություն, այնքան լավ։ Հիմա դուք ասում եք Մհեր Գրիգորյանը իրանց փոխվարչապետին հերքեց։ Նա ոչ թե հերքելու հարցը չի այստեղ, այստեղ մոտեցման հարցն է։ Նա ասում է պիտի մենք ուզում ենք որ լինի այսպես, իսկ Հայաստանն ասում է որ մենք էլ ուզում ենք որ լինի այսպես, եւ դա կոչվում է բանակցություն։ Հիմա դուք ինձ ի՞նչն եք հարցնում, այնպես չի որ հենց վաղը տեղի ունենալու, դա որ ինձ հարցնեք, այ վաղը ի՞նչ է տեղի ունենալու, դուք ինձ հարցնում եք մի բան, որի մանրամասները դեռ քննարկվում են, բայց բովանդակային առումով կարող եմ ասել, որ Հայաստանի ամփոփող դիրքորոշումն այն է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող ճանապարհները պիտի գործեն Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Մոդալիտիները, այսպես ասած, տեխնիկական նրբությունները արդեն առանձին քննարկման առարկա են։ Իսկ բան է եղել է դիրքորոշումը, բան յուղան, այսինքն դուք չգիտեք, որի սկզբան է եղել։ Երակողմ հայտարարությունը չի հերքում դա։ Երակողմ հայտարարությունը Երակողմ հայտարարությունը կասկածի տակ չի դնում Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ, Հայաստանի Հանրապետության իրավազորությունը կներեք, ոչ միայն հայտարարությունը, ես ձեզ ասեմ ավելին, նույնիսկ օրենքով չի կարող դա փոխվել, նույնիսկ ազգային ժողովը չի կարող ընդունել օրենք, որը Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի նկատմամբ Հայաստանի Հանրապետության իրավազորությունը դա սահմանափակի։ Նման հարցերը, եթե նման հարց ինչ-որ մեկի մտքով անցնում է, որ իրականացնի, կարող են լուծվել միմիայն հանրաքվեով, սակայն նման պլաններ չկան։ Դուք քարտեզը նայեք, դուք որ քարտեզը նայեք, ի՞նչն էր ադրբեջանական։ Դուք ուղղակի, դուք քանի որ տեղեկություն չունեք, դուք ուղղակի տեղեկություն չունեք, եւ ես մեկ անգամ արդեն Նյուզ-ԵՄ-ի հետ խոսակցության ժամանակ ես ասել եմ Գորիս Կապան ճանապարհի մասին։ Դուք ուղղակի ուրիշ բան չէ, դուք պետք է գնաք վերցնեք քարտեզ, եվ քարտեզի վրա կան գծեր։ Եվ այդ գծերը անցնում են որոշակի տեղերով։ Իսկ ենթակառուցվածքները անցնում են ելի որոշակի տեղերով։ Ուղղակի դա կոչվում է սահման, դա գիծ է։ Այդ գիծը որ նայեք, այնտեղ ամեն ինչ պարզ կլինի։ Գետի շուրջ Ռուսաստանի հետ Հայաստանը, այսինքն երրորդ գետի ինչ որ ասեցի, իրենք ուզում են, որ այնտեղ ինչքան հնարավոր է
ինչ հայկական վերահսկողություն լինի, ու դա առանց ինձ փոխվարչապետի ասելու էլ պարզ է, շատ տարօրինակ կլիներ, եթե իրենք ասեին, որ ուզում ենք շատ հայկական վերահսկողություն, պարզ է, իրենք ուզում են ինչ հայկական, բայց դա իրենց ուզելով չի, հենց այդ է հարցը, դա իրենց ուզելով չի, դա Հայաստանի Հանրապետության ուզելով է, որովհետև գործունեության միջազգային իրավունք, գործունեության միջազգային կարգ ու կանոն, եւ բոլոր պետու, եւ դեթե դուք տեսնում եք, որ աշխարհում տարբեր կենտրոններից եկող հայտարարությունները, ցանկացած պետություն ինքն է իր տարածքում որոշում, որ ճանապարհը, որ կարգ ու կանոնով օգտագործի, տիրապետի, տնորինի եւ այլն, իսկ Հայաստանի Հանրապետությունը ասել է, որ իր ավազորությունը չի իջվելու։ Ես այդ հարցին պատասխանեցի արդեն, որ իմ կարծիքով այդ պատճառով չէ։ Առաջին հարցն է դա։ Չեմ կարող ասել։ Դա շատ դժվար հարց է, չեմ կարող ասել։ Իսկապես չեմ կարող ասել, որովհետև այդտեղ նրբություններ կան, որոնք շատ դժվար իսկապես մեկնաբանել։ Բայց իսկապես դա շատ բարդ պրոցես է։ Շատ բարդ պրոցես։ Ներողություն էլի եւ աշխատանքային խմբում եռակողմ հակասությունների պատճառը հենց դա է, թե ում վերահսկողության ներքո կլինի ճանապարհը, ռուսների թե հայերի։ Դա է պատճառը, որ դուք էլի սխում եք, էլի արդեն դուք գիտեք բարդ հարցերը սխում եք մեկ բառի մեջ՝ վերահսկողություն։ Նորից եմ ասում, այսօրվա տեխնիկական միջոցներով շատ լայն հնարավորություն կա վերահսկողություն հասկացության տակ գետնի վրա կազմակերպել տարբեր միջոցառումներ, հա, բայց սա չի հարցի մեխը, սա չի, այս դուք անընդհատ հարցը տանում եք դեպի տեխնիկական նրբությունները, հարցի մեխը դա չի, հարցի մեխը այն է, Հայաստանի Հանրապետություն երբ մտնում է մեկ ավտոմեքենա, Հայաստանի Հանրապետությունը պիտի 100%-ով իմանա ինչ է այդ մեքենայի մեջ, ինչքան է այդ մեքենայի մեջ, երբ մտավ այդ մեքենան Հայաստանի Հանրապետություն, երբ դուրս եկավ Հայաստանի Հանրապետությունից, այ սրա մասին է խոսքը, եւ մեր պատասխանն այն է, որ 100%-ով Հայաստանի Հանրապետությունը սա պիտի իմանա մեկ, եւ երկրորդ հերթին ունենա իր ավազորություն որոշելու, թե որ ավտոմեքենան, որ տեսակի բեռը, որ քանակի բեռը կարող է մտնել Հայաստանի Հանրապետություն, եթե օրինակ արգելված, հասկանում եք, չէ, անունները չտամ այդ բեռների, բեռներ կան արգելված, որոնք բնականաբար հասկանում եք, չեն կարող տեղափոխվել։ Այդ նշածին BMW-ի Ադրբեջանը, պարոն Եղոյան։ Բայց չէ, տեղափոխվել։ Չէ, ընդհանրապես միջազգային սահմանների վրա դուք տեսնում եք հիմա օրինակ ինչի մենակ Թուրքիա, դուք ասում եք Թուրքիա-Ադրբեջան, տեսեք, Իտալիայից բանան էր գալիս Հայաստան, պարզվեց այդ բանանի մեջ կա թմրանյութ, այսինքն տեսեք, չէ, մի տոննա էլ Հայաստանի սահմանին հայտնաբերվեց, սա հայտնաբերվեց, որով, այսինքն իրավազորության եկավ հասավ Հայաստանի սահման ու հայտնաբերվեց, չէ, այսինքն Հայաստանի Հանրապետությունը պետք է վերահսկի իր սահմաններից, ինչ է մտնում Հայաստանի Հանրապետության տարածքը, նույնը պետք է վերաբերի բոլոր սահմաններին եւ բոլոր պետություններից եկող բեռներին, սա է ասվածը, հիմա տեխնիկական միջոցներով այնտեղ կլինի մի տեսախցիկ, որը մի կամ մի, չգիտեմ, սարկ, որին հասանելիություն կունենան նաև ռուսները, այս չափով, այն չափով, այս ուժի սարք, այն ուժի սարք, ուժեղ սկաներ, թույլ սկաներ, չգիտեմ, արտաքին դիտարկում, թե եւ դա արդեն տեխնիկական նրբություններ են։ Միջազգային հարցը, պարոն Եղան, ձեր այս ասած ամեն ինչի հետ կապված առարկություններ ունի միայն Ադրբեջանը, Ռուսաստանը սրանց հետ ներշնորհային է։ Մենք բանակցային նրբություններ ենք, ես չեմ կարող բանակցային նրբությունները պատմել։ Ես չեմ կարող ինձ անձ խոսել։ Դա Հայաստանում Ռուսաստան ունի դեսպանություն, ճիշտ է։ Այս ձեր հարցի ին հարցի, որ պիտի պատասխանեմ ռուսները, խնդրում եմ ուղղել Ռուսաստանին, ես Հայաստանին վերաբերում եմ։ Եղան, եվրոպական դիտորդները, ես մեզ թեմա վերաբերում եմ։ Հայտուսին եմ կպատասխանեմ, տրիվ մի արը, ժորջ եմ, հայտուսին եմ կպատասխանեմ։ Չէ, ես այլ թեմայի եմ։ Ինչի մասին է խոսքը, ո՞ր ճանապարհից։
Հայաստանի հանրապետությունից։ Հա, հա, հա։ Նշում եք, որ հնարավոր է նույնիսկ որպեսի մարդիկ ադրբեջանցիներին չհանչվել հայերի սահմանապահները։ Նշում եք, որ կարող են այսպիսի տարբերակ ընդունել, նույնիսկ օտարերկրացի սահմանապահներ ծածկ տեսեք դուք նորից դուք հիմա ինչ փոխվեց այդ օդեսում։ Չի փոխվել, հենց էլ եմ ասում։ Դուք նորից հարցի տեխնիկական լուծումներին եք անդրադառնում, դա տեխնիկական հարց է։ Թե որ նորից եմ ասում։ Կարևոր հարցը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը վերահսկում է իր սահմանները, այդ սահմանները հատող բեռների տեսակը և քանակը և իր տարածքում գտնվող ճանապարհները, թե այդ հատելու ընթացքում սկաներով է դա վերահսկում, արտաքին դա արվում է արվի այնպես, ինչպես մյուս սահմաններին։ Կարծում եմ, որ նույնն է մնացել։ Կարծում եմ, որ նույնն է, որովհետև ձեր ասած, զուտ այդտեղ տեխնիկական խնդիր է, ու այդտեղ հարցը վերաբերում է ոչ թե բեռնափոխադրումներին, այլ ուղևորափոխադրումներին։ Այնտեղ որոշակի տեխնիկական ինքնություններ կային, բայց հիմա մենք ուղևորափոխադրումներից չենք խոսում, մենք բեռնափոխադրումներից ենք խոսում։ Դրա համար ես ձեր հարցին ի պատասխան ուղղակի առանձնացրեցի բեռները, քանի որ հիմա միայն բեռներից ենք խոսում, քանի որ իսկ դուք ընդամենը աղավաղեցիք Արմեն Գրիգորյանի խոսքը, դուք իրավունք չունեք աղավաղել, այն էլ դիտավորյալ, դուք հարցնեիք, չտվեցիք։ Եվրոպական դիտորդների առաքելության տարածաշրջանն է մեծանում, ինչով է դա պայմանավորված և կապանում եւս իրենք պայմանավորված է առաքելությունը իրականացնելու, կապանում նաեւ Իրանից էին, որ